Ոստիկանությունը որոշել է գա այստեղ մասնակցի մեր աշխատանքի։ Մենք չգիտենք ինչու են այդ մարդիկ այդքան համար։ Մեր հարգելի ոստիկանությունը մեզ է ներկայացրել մի փաստաթուղթ, որտեղ նշված է այն մարդու անունը, որը պատասխանատու է այս ամեն ինչի համար, եւ այդ մարդը այդ պատասխանը տալու է։ Այդ մարդը ոչ միայն պատասխանատու է, այլ նաև իր գրության հիման վրա ոստիկանները հայտնվել են այստեղ հասարակության դեմ։ Այդ մարդու գրությունը մի բլանկի վրա է, որի վրա գրված է Երևանի քաղաքապետ եւ ստորագրված է Տ. Մարգարյան։ Ուրեմն ինչ է գրել Տ. Մարգարյանը։ Տ. Մարգարյանը գրել է պարոն Նազարյանին, Երևանի ոստիկանապետին, որ Երևան քաղաքի գլխավոր պողոտա զբոսայգու Մաշտոցի պողոտայի եւ Կողբացու փողոցի միջանկյալ հատվածում գտնվող Երևանի ենթակայության կենտրոն կանաչ չապատում ՓԲԲ-ին կառուցապատման իրավունքով տրամադրված հողամասում սահմանված կարգով հաստատված եւ համաձայնեցված քաղաքաշինական փաստաթղթերին համաձայն իրականացում է վերակառուցման գոյություն ունեցող տաղավարների արդիականացման ուշադրություն դարձրեք նորերի տեղադրման կանաչ տարածքների եւ ճեմուղների բարեկարգում դա երևի հումորի համար է եւ բացօթյա ավտոկայանատեղի ստեղծման աշխատանքներ իմիջայլոց հանորություն է եւ սա ստեղծվում է նորից եմ կրկնում իրենց խոսքերով Երևան քաղաքի գլխավոր պողոտա զբոսայգում եւ այս Տ. Մարգարյանը հրահանգ է տալի նշված աշխատանքների կատարմանը խոչընդոտում են մի խումբ անձինք դա մենք ենք հասարակությունն են երևի ուզում են մենք էլ ախտագաղթենք որ չխոչընդոտենք ուստի խնդրում եմ ձեր աջակցությունը հասարակական կարգի պահպանությունը եւ օրինական շինարարության բնականոն ընթացք ապահովելու համար մենք հարգանքով ենք վերաբերվում ձեր համազգեստին եւ ձեզ եւ նպատակ ունենք ձեր նկատմամբ որևէ չարություն ցուցաբերել մեր գործողություններով։ Մենք ձեզ կոչ ենք անում առանց ագրեսիվության ընդունել մեր գործողությունները։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունով քաղաքացիները պարտավոր են վերացնել երկրում անօրինական դրություններ։ Այս դրությունը անօրինական է։ 500 քառակուսի մետրից ավել կանաչապատ տարածք տրվել է առանց դրան համապատասխանող օրինական ընդհանցակարգերի։ Արագ, արագ, զրո տասակ ոգերի կան, արագ կանգնի, հիմը կոնե չկա, որտեղ բանա թո կանգնի։ Thank you.
Oligarchy,
ինչ ենք անում արավա։ Գնդապետը մարդեր վեղթում է դիտիքսված, ասմը լավ է մանում։ Հա, այդ վիկսված երը կամերաների վիրա, բերնի Հիմա մենք սկսում ենք բանակցել, դրա համար խնդրում եմ, բոլոր ոստիկաններ մի կողմ կանգնեն։ Հոգի արդեն խոսել ենք հետները, փաստաբանների հետ միասին կգնան բաժին։